ամենը ինչ հարկավոր է իմանալ կենդանակերպի նշանների ներկայացուցիչների մասին։ Խոյ, լավագույն զուգընկերները կշերք, առյուծ, ուժեղ կողմերը, կիրք, տղամարդկային հատկություններ, թուլություններ, անհամբերություն, ագրեսիվություն։ Խոյերն ակտիվ են, վճռական, լի էներգիայով, կրքոտ, մտերիմներին անսահման սեր են նվիրում, հարաբերություններում արկածների կարիք են զգում, իրենց նման սրամիտ և էներգիայով լի զուգընկերոջ կարիք ունեն։ Ցուլ, լավագույն զուգընկերները խեցկետին, կարիչ, ուժեղ կողմեր, հուսալիություն, նվիրվածություն գործին, թուլություններ, կամակորություն, սեփականատիրություն, կյանքի իրատեսական մոտեցում են ցուցաբերում, չնայած կամակորությունը կարող է ցուլերի թույլ կողմերից լինել, բայց երբեմն նույնիսկ օգնում է նրանց։ Կենդանակերպի այս նշանի ներկայացուցիչները լավ աշխատողներ են, ուսալի ընկերներ։ Ցուլի զուգընկերը պետք է համբերատար լինի, քանի որ կենդանակերպի այս նշանի ներկայացուցիչներին ժամանակ է հարկավոր մտերմանալու համար։ Ցուլերը չափազանց զգացմունքային են, երկարատև հարաբերությունների համար զուգընկեր են փնտրում, ով կիսում է իրեն սոցիալական միջավայրը։ Երկվորյակներ, լավագույն զուգընկերներ, աղեղնավոր, ջրխոս, ուժեղ կողմեր, նրբություն, հետաքրքրասիրություն, թույլ կողմեր, նյարդային վիճակ, անհետևողականություն, վճռականության բացակայություն։ Երկվորյակները սոցիալական մարդիկ են, պաշտում են ուրախանալը, բնավորության երկակիության պատճառով կարող եք և լուրջ և անլուրջ լինել։ Հետաքրքրասեր են, ձգտում են աշխարհի մասին իմանալ ամեն բան, այդ պատճառով շատ մարդկանց հետ են շփվում։ Կենդանակերպի այս նշանի ներկայացուցիչները կարծում են, որ սիրային հարաբերություններում շփումը նույնքան կարևոր է, որքան ֆիզիկական կոնտակտը։ Միշտ պատրաստ են սիրախաղի, կարող են շփվել մի քանիսի հետ, մինչև հանդիպեն նրան, ում հետ կարող են հարաբերություններ կառուցել։ Խեցկետին, լավագույն զուգընկերներ, այծեղ ջուր, ցուլ, ուժեղ կողմեր, զարգացած երևակայություն, նվիրվածություն, կարեկցանք, թուլություններ, կամակորություն, հակվածություն մանիպուլյացիայի։ Խեցկետիները չափազանց զգացմունքային են, կապված տան ընտանիքի հետ, հոգ են տանում ընտանիքի անդամների մասին, կարեկցում մարդկանց, չափազանց զգացմունքային են, ինչի արդյունքում դժվարանում են ներգրավվել միջավայրին։ Սիրային հարաբերություններում խեցկետիններն ամենաշատը զգացմունքներն են գնահատում։ Նրանց համար կարևոր է նաև միասին անցկացրած ժամանակը, որը հնարավորություն է տալիս զարգացնել և ամրացնել հարաբերությունները։ Առյուծ, լավագույն զուգընկերը, ջրհոս, երկվորյակներ, ուժեղ կողմերը, ստեղծագործական զգացմունքային մոտեցում, թուլություններ, ինքնավստահություն, եսասիրություն։ Առաջնորդ են, ինքնավստահ, ստեղծարար, կարող են հաջողության հասնել գրեթե յուրաքանչյուր բնագավառում, հիմնականում շատ ընկերներ ունեն, առատաձեռն են, հավատարիմ, բարեսիրտ։ Կենդանակերպի այս նշանի ներկայացուցիչները մշտապես փորձում են ճանաչել իրենց, աճել, կարող են եսասեր լինել։ Սիրահարված առյուծն առատաձեռն է, կրքոտ, նրանց զուգընկեր է հարկավոր, ով ինտելեկտուալ նույն մակարդակն ունի, ցանկացած հարաբերության մեջ առաջնորդի դեր են ստանձնում։ Կույս, լավագույն զուգընկերներ, ձկներ, խեցկետին, ուժեղ կողմեր, նվիրվածություն, աշխատասիրություն, թուլություններ, չափազանց անհանգստություն, քննադատական մոտեցում սեփական անձի և մյուսների նկատմամբ։ Կույսերը կենդանակերպի ամենազգուշավոր նշանն են, ձգտում են լավագույնս ծրագրել սեփական կյանքը։ Նրանց հաճախ են սխալ հասկանում, քանի որ կույսերը հաճախ չեն կարողանում ընդունել սեփական զգացմունքները։ Կշերք, լավագույն զուգընկերներ, խոյ, աղեղնավոր, ուժեղ կողմեր, համագործակցելու կարողություն, արդարություն, թուլություններ, վճռականության բացակայություն, խուսափում, առերեսումից։ Կշերքները տարված են հավասարակշռության գաղափարով, նրանք խուսափում են կոնֆլիկտներից, կարիք ունեն հասկանալու, որ սեփական կարծիքն ունեն, մշտապես ձգտում են նոր գիտելիքներ ստանալ, կյանքը հարստացնում են երաժշտությամբ և արվեստով, հարաբերություններում ևս ցանկանում են հավասարակշռություն գտնել, խորը զգացմունքային կապ են որոնում։ Կարիճ, լավագույն զուգընկերներ, ցուլ, խեցկետին, ուժեղ կողմեր, խիզախություն, հնարամտություն, թուլություններ, խանդ, փակվածություն, կրքոտ են, խիզախ, համառ, գնահատում են ազնվությունը, գաղտնապահ են, հանգիստ վարքագիծ են դրսևորում, տանել չեն կարողանում սուտը, կենդանակերպի ամենազգացմունքային նշանն են, մտերմությունը շատ կարևոր է նրանց համար,
Կարիճները հարաբերությունները կառուցում են վստահության և միմյանց հասկանալու հիմքի վրա։ Աղեղնավոր, լավագույն զուգընկերներ, երկվորյակներ, խոյ։ Ուժեղ կողմեր, իդեալիզմ, հումորի հրաշալի զգացում։ Թուլություններ, անհամբերություն, բարերը ֆիլտրելու անկարողություն։ Լիեն էներգիայով, ազատությունը ամեն ինչից վեր են դասում, քանի որ դրա շնորհիվ կարող են ճանապարհորդել, հետազոտել աշխարհը, այլ մշակույթներ։ Կենթանակերպի այս նշանի ներկայացուցիչներն անհամբեր են, պետք է սովորեն հարգալից արտահայտվել։ Կարիք ունեն զուգընկերոջ, ում հետ կարող են ուրախ ժամանակ անցկացնել։ Հաճախ են փոխում զուգընկերներին, քանի որ բազմազանության են ձգտում, բայց սիրելու դեպքում հավատարիմ են զուգընկերոջը։ Այցեղ ջուր, լավագույն զուգընկերներ, ցուլ, խեցգետի։ Ուժեղ կողմեր, պատասխանատվություն, կարգապահություն, ինքնավերահսկողություն։ Թուլություններ, անդրդվելիություն, ամեն ինչի իմացություն։ Ներքին անկախություն ունեն, ինչն օգնում է առաջ շարժվել անձնական և մասնագիտական հաջողությունների հասնելու համար։ Ծրագրեր կազմելու և դրանց հետևելու ինքնավերահսկողության մասնագետ են։ Այցեղ ջուրի կառուցած պատերը քանդելն այնքան էլ հեշտ չէ։ Նրանց համար դժվար է արտահայտել զգացմունքները, խոսել դրանց մասին։ Բայց երբ կենթանակերպի այս նշանի ներկայացուցիչներն անկեղծանում են, նրան և զուգընկերոջը երջանիկ կյանք է սպասվում, որն ուղեկցվում է զուգընկերների մշտական զարգացմամբ և կատարելագործմամբ։ Ջրհոս, լավագույն զուգընկերներ, առյուծ, աղեղնավոր։ Ուժեղ կողմեր, առաջադիմական հայացքներ, օրիգինալություն, անկախություն։ Թուլություններ, զգացմունքներն արտահայտելուց խուսափում։ Խորը մտածող մարդիկ են, ովքեր սիրում են օգնել մարդկանց, ձգտում են լինել մարդկանց շրջապատում, կարող են նաև ոտարված թվալ, նախքան վստահելի հարաբերություններ կառուցելը։ Ջրհոսի հետ երկարատև հարաբերություններում ուղիղություն և ազնվություն է հարկավոր։ Նա զուգընկերոջը տալիս է անկախություն, որի կարիքը վերջինս իսկապես ունի։ Ձկներ, լավագույն զուգընկերներ, կույս, ցուլ։ Ուժեղ կողմեր, կարեկցանք, ինտուիտիվ բնավորություն։ Թուլություններ, իրականությունից փախչելու ձգտում, խղճահարություն սեփական անձի նկատմամբ։ Ենթանակերպի այս նշանի ներկայացուցիչներն ընկերասեր են, որպես կանոն շատ ընկերներ ունեն, պատրաստ են օգնել մարդկանց, սիրում են, երբ ամեն ինչ փոխադարձ է, ինտուիտիվ են, հոգատար, հավատարիմ, ռոմանտիկ են, ձկները խորը կապի կարիք ունեն, սիրային հարաբերություններում կուրորեն նվիրվում են, շատ հոգատար են։ Աստղերը հուշում են, բայց չեն պարտադրում։ Նյութի տեքստը կարող ես կարդալ հոլովակի բնութագրում հղմանան սեղմելով։ Բարի ժամանց։ Yeah.